Երևանի ավականին անչափ կարևոր, եթե չասենք պատմական որոշում է կայացրել Facebook-յան իր էջում գրել է Երևանի քաղաքապետի մամուլի խոսնակ Հակոբ Կարապետյանը։ Ըստ նրա Երևանի համայնքի սեփականությունը հանդիսացող հողամասում կառուցված ինքնակամ կառույցը այսուհետ կարող է քանդվել Երևանի քաղաքապետի որոշմամբ, անկախ կառույցի ավարտվածության աստիճանից և օրինականացման ենթակա լինել կամ չլինելու հանգամանքից։ Սա աստեյության լուծում է համայնքային հողի զավթումով ապօրինի կառույցների հարցը գրել է Կարապետյանը։ Առաջկա 8 տարիներին Հայաստանում 18.7 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրում կարվին նոր անտառային տարածքներ հիմնելու համար։ Շրջակա միջավայրի նախարարությունից հայտնում են, որ կլիմայի փոփոխության նկատմամբ խիստ խոցելի վիճակում գտնվող Հայաստանը ձեռնամուխ է եղել անտառածած տարածքների ընդարձակմանը և անտառներից ածխածնի կրճատմանը։ Արցախի Ասկերանի շրջանի Աստղաշեն գյուղի հարևանությամբ ամբողջությամբ նոր գյուղ է կառուցվում, հայտնում է հետքը։ Շինարարության ավարտից հետո այդտեղ հիմնականում բնակություն կհաստատեն պատերազմի հետևանքով Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Սղնախ գյուղի բնակիչները։ Կառուցվող գյուղում տներ կհատկացվեն նաև Սղնախի հարևանությամբ գտնվող Ջրաղացներ, Մադաթաշեն և Մոշխմատ գյուղերի տները կորցած գյուղացիներին։ ԱՄՆ դոլարի փոխարժեքն այսօր հուլիսի 13-ին կազմել է 496.16 դրամ, նախորդ օրվա համեմատ աճել է 0.28 դրամով։ Այս մասին տեղեկանում ենք Կենտրոնական բանկի պաշտոնական կայքից։ Եվրոյի փոխարժեքը կազմել է 587.55 դրամ, նվազել է 0.17 դրամով։ Բրիտանական ֆունտի փոխարժեքն աճել է 0.14 դրամով, կազմելով 687.38 դրամ։ Ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 6.7 դրամ։ Նավթի համաշխարհային գները երեքշաբթի առավոտյան աճում են COVID-19 դելտա շտամի տարածման պատճառով մատակարարումների հնարավոր նվազման ֆոնին։ Ներդրողները գնահատում են նաև պահանջարկի հեռանկարները համաճարակաբանական իրավիճակի վատթարացման դեպքում, վկայում են աճուրների տվյալները։ Այսպես, Brent տեսակի նավթի սեպտեմբերյան ֆյուչերսների գինը աճել է 0.31%-ով բարելի դիմաց հասնելով 74.33 դոլարի։ WTI-ի օգոստոսյան ֆյուչերսների գինը աճել է 0.24%-ով բարելի դիմաց հասնելով մինչև 74.34 դոլարի։